Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, Armenia TV-ի եթերում Բարի լույս հայեր ծրագիրն է։ Բարի լույս հայեր, սկսեք առավոտը մեզ հետ, որովհետև մենք խոսելու ենք ամենահետաքրքիր թեմաներից։ Մուշեղ ջան, ո՞նց ես։ Լավ, Սիմո ջան, դուք լա՞վ եք։ 60-ականների վերջին Բոբ Մարլին մոր հետ լքում է Փերիշը, որտեղ ծնվել է։ Մուշե՞ղ, ո՞ւմ հետ ես խոսում։ Հաղորդավորների։ Ո՞նց պիտի լինի։ Երեկ ամբողջ օրը խմում էի։ Այսօր հազիվ եմ արթնացել։ Մի խոսքով գլուխս էլ մի քիչ ցավում է։ Մխո ջան, ինձանից քեզ խորհուրդ։ Մի հատ պաղ պիվա ես խմում ու պաղ խմելիս լրիվ դուրս ես գալի։ Դե լավ, Մուշե, ես եթերից հետո կխմեմ, լավ։ Նրա երգերը դառնում են ռասայական հավասարության Մուշո, լավ ես։ Լավ եմ, ինձ ի՞նչ ա եղել։